4-որից առանց 1 կրակոցի թշնամունքը հանձնենք Քաշաթաղը։ Առայս պահը հայտնի չէ Բերձոր, Լաչին քաղաքի ճակատագիրը։ Կզրուցեմ հայրենիք կուսակցության խորհրդի անդամ, Գերագույն խորհրդի եւ ազգային ժողովի նախկին փոխնախագահ Արա Սահակյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սահակյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բոլոր բանական ողջախոհ մարդիկ ընդունում են, որ վերջին 30 տարում մենք այսքան ցածր անվտանգության մակարդակ եւ այսքան նվազեցինք իշխանություն չենք ունեցել։ Դա ակնհայտ է։ Եվ դա ենթադրում է, որ նույն այդ բանական հատվածը պետք է շատ լուրջ դիմադրություն ցույց տա։ Մենք տեսանք որոշ օջախային դրսևորումներ, հանրահավաքներ, պիկետներ, ցույցեր։ Հիմա դա էլ է մարել, արդեն քանի օր է դա էլ չկա։ Կառավարությունը այսօր միստեր գումարել, վարչապետը բավական ինքնավստահ տոնով խոսում էր առաջիկա ամիսների կայունացնող ծրագրերից, եւ ես արդեն որերորդ թողարկման սկիզբը պետք է այդ մտքով սկսեմ, որ երևի թե մենք արժանի ենք այս ամենին։ Եթե այդ հանրային դիմադրությունը լայնածավալ չի երևում, ուրեմն մենք արժանի ենք այս իշխանությանը, այս կառավարությանը եւ այս մտնոլորտին։ Երկու հարց դուք տվեցիք, առաջինը՝ մեր ազդեցությունը Լեռնային Ղարաբաղում, Արցախում։ Ես ձեզ պետք է ասեմ, որ 88 թվականի փետրվարից սկսած եւ դրան նույնիսկ նախորդող շրջանում Հայաստանը, Հայաստանի իշխանությունները, Հայաստանի հասարակական կարծիքը, քաղաքական միջավայրը երբեք այդքան ու զրոյին մոտ ազդեցություն չի ունեցել Ղարաբաղին, ինչպես այսօր է։ Այսօր մեզ համար Ղարաբաղը աստիճանաբար դառնում է օտարված մի տարածք, որտեղ ինչ որ պրոցեսներ են կատարվում, ինչ որ իրադարձություններ, այդ թվում ձեր ասած ուրեմն տարածքների հանձնումը, որոնց մենք միայն ականատես ենք։ Մեր կամքից անկախ են այդ գործընթացը։ Աբսոլյուտ, մենք որևէ այս պահին որևէ ազդեցություն Լեռնային Ղարաբաղում եւ նրա իշխանությունների վրա չունենք։ Սա ողբերգություն է։ Այսինքն Ղարաբաղը մեզանից օտարվել է բոլոր ասպեկտներով։ Ինչ վերաբերում է դիմադրությանը, իհարկե արտաքուստ, երբ որ գնահատենք, դուք ճիշտ եք, եւ ես էլ նկատում եմ, մարդիկ ասում են, որ ահա փաստորեն կուլ տվեցին սա, այս դավաճանությունը, այս հողերը հանձնել, այսքան զոհեր, այսքան տարածքային կորուստները, այլ տեսակի մեր կորուստները, սակայն պետք է հասկանանք, որ լիդերները մեծ աշխատանք ունեն կատարելու, մենք ձեզ հետ միասին հասարակական կարծիք ձևավորողները, մենք պետք է կոտրենք այդ պատնեշները։ Ամեն ինչ կսկսվի այն կետից, շրջադարձը, երբ այդ հեղաշրջումը այդ տեղի կունենա մարդկանց մտքերում, երբ մարդիկ կհասկանան դա։ Սկզբում մարդիկ պետք է հասկանան, այդ իրենց հասկացածը պետք է դառնա համոզմունք։ Ենթադրվում է, մենք արդեն պիտի հասկացած լինենք։ Սրապես ազգային աղետ մենք վերջին տասնամյակներում չենք ունեցել այս մասշտաբի ազգային աղետ։ Դուք ճիշտ եք, անդառնալի են կորուստները եւ ցավալի, շատ խորը ցավ եմ ապրում բոլորս, վստահ եմ բոլոր տներում այս խոսակցություններ, բոլոր մարդիկ, զույգերն անգամ երևի որ հավաքում են, առաջին հարցը դա է, թե ինչու սա տեղի ունեցավ։ Եվ դա լավ է, որ մարդիկ այդպես են մտածում, որոնումների մեջ են, ուզում են հասկանան, իրենք կգտնեն։ Ես հավատում եմ մեր ժողովրդին, ես գիտեմ, ոչ մի ժողովուրդ պարտությունը կուլ չի տալիս, ոչ մի ժողովուրդ, հայ ժողովրդը նույնպես կուլ չի տա։ Գիտեք, այսօր խորհրդարանում հիմա քննարկում է, չէ՞, այս ընդմիջումից հետո կշարունակվի քննարկումը։ Շատ լավ երևույթ նկատեցի, Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան, ուրեմն խմբակցությունները շատ ակտիվ իսկապես խորհրդարանական քաղաքական քննարկումների մեջ են եւ գրավել են ազգային ժողովի ամբիոնը, իրենք են տոնը տալիս։ Իսկ իմ քայլը, ինչպես եւ պետք է լինի, որովհետեւ դա նրանց տեղն է, պաշտպանվում են, որոն պաշտպանվում է շատ բանա ապաշնոր ձևով, ինչպես իր բոլոր գործերում, այստեղ նույնպես բանական ռացիոնալ որևէ փաստարկ չի բերում, բայց նրանցից մեկը մի բան ասաց, որ այ հայ ժողովրդի դժբախտությունները սկսվել են 1890-ական թվականներին, այսինքն այդ մեծ զուլումի շրջանը, ու երևի բանը ուղղակի որևէ թերթում կարդացել է, ես վստահ չեմ, որ նա գիտական մենագրությունները ուսումնասիրել այդ կարծիքին եկել, նա սխալվում է։ Նա սխալվում է, որ հայ ժողովրդի դժբախտությունը սկսվեց այն պահին, երբ թուրքերը որոշեցին մեզ կոտորել։
Հայ ժողովրդի դժբախտությունը սկսվեց այն պահից, երբ որ սկսեցին մեզ ապիկարները կառավարել եւ ուղեցույց լինել եւ բոլորը հեղափոխականներ են եղել։ Նույն հնչակյանները խառնեցին զեյթունը եւ զեյթունի ապստամբություն կոչվող այդ աղետը բերեցին մեր ժողովրդի գլխին։ Դուք հիմա անցյալի մասին եք խոսում, դա շատ կարևոր է, պետք է վերլուծել անցյալի սխալները։ Այս ապիկար իշխանությունը մեզ բերեց այս պարտությունը։ Հիմա, պարոն Սահակյան, ես որքան էլ այս ապիկար իշխանությունը այսօր շարունակում է կարճած մնալ աթոռներից, ես չեմ կորցնում հույսը եւ փորձում եմ նայել ապագային, ինչ ունենք այսօր, այն խլիակները, որ մնացել են, դրանցից կարճելով փորձում եմ պատկերացնել ապագան, մեր եւ մեր երեխաների ապագան։ Ես իմ անձնական շրջապատում ունեմ տասնյակ, եթե ոչ հարյուրավոր մարդիկ, դուք էլ վստահաբար ունեք, բոլորը ունեն, ովքեր սպասում են սահմանների բացմանը, որ մեկընդ միշտ եւ վերջնականապես արտագաղթեն։ Իրենք կորցրել են հույսը, որ մեր երկիրը կարող է դուրս գալ այս փակուղից։ Ես տեսնում եմ սարսափելի բարոյալքում, որի պեսը դուք այն ժամանակ իշխանության եք եղել եւ կվկայեք, չի եղել 90-ականների պատերազմի ամենածանր փուլում, տնտեսական ամենածանր ճգնաժամի ժամանակ։ Դա բարոյալքում է, դա հոգեբանական ճնշվածություն է, դա անզորության դիտակցում է, եւ մյուս կողմից դա իշխանության չափից դուրս հաստատակամությունն է մնալու եւ շարունակելու իշխանավարել, եւ սա մեզ գցում է անհուսության մեջ։ Գիտեք, ես լիովին հասկանում եմ ձեր գնահատականները, այդ մռայլ, բայց եկեք հավատանք, որ այդպես է մտածում հասարակության մի փոքր մասը։ Երբ որ դուք ասում եք, թե ինչ խլիակներ են մնացել, այսինքն ինչ է մնացել մեզ, մնացել ենք մենք։ Մենք ենք մնացել, հայերս, այս տարածքում ապրող մեր ժողովուրդն է մնացել, եւ մենք անպայման նորից ավերակներից վեր ենք հառնելու, նորից վերաշինելու ենք մեր ավերված տները, նորից զավակներ են ծնվելու եւ նորից հաջողություններ են կունենալու։ Սա մեր երկիրն է, սա մեր երկրից մնացած վերջին միթիզ հողն է, մենք այստեղ պետք է ապրենք, իսկ մեր իշխանները, նրանք ովքեր պատահաբար այ իչար գործադրելով մարդկանց այդ զգացումները, դժվարությունների նկատմամբ կամ արդարության նկատմամբ ինչ որ ուրճացած պատկերացումները միֆական իչար են գործադրում եւ գալիս են իշխանության, նրանց պետք է դուրս շպրտել։ Նրանք արդեն մեր հոգիներից դուրս են եկել, մեր մտքերից դուրս են եկել, մեր հույզերից։ Նրանք վաղը արդեն նրանց անունը մենք չենք էլ տալու։ Ես երբեք նրանց անունը չեմ տվել։ Նրանք իրենք դուրս կգան իշխանությունից անպայման, ես ձեզ հավատացնում եմ, որովհետև նրանք ոչինչ չունեն անելու։ Դուք դա ստատախոսներ են նրանց դիտակցությանը, պարոն Սահակյան, նրանց դիտակցությունը դա չի ինքը։ Ժողովուրդն է որոշելու։ Չկա այդ հանրային դիմադրությունը, չկա, եթե լիներ, նրանք արդեն այս ռետորիկայով այսօր չէին խոսում։ Տեսեք, տեսեք։ Ես այսօր Բաղրամյան փողոցով իջնում եմ եւ գալիս եմ ձեզ հյուր։ Բայց շուտ ինձ այդ հազարավոր մարդիկ իջնում ու բարձրանում են Բաղրամյան փողոցով։ Եվ ինչ են մտածում մարդիկ։ Ինչ են մտածում։ Կարևորը գործելն է, նրանք ասում են, մտածել, այո, դուք, դուք իշխանություն, պարոնայք իշխանավորներ, դուք ասում եք, որ պետք է մնանք, պետք է ինչ որ ծրագրեր իրականացնեք, եւ այս ոստիկանական շղթաներով պաշտպանված եք դուք ուզում իշխանությունը պահպանել։ Մարդիկ տեսնում են, ախ այս ձև եք դուք ուզում շարունակել իշխել։ Իհարկե այդպես կարելի է իշխել, բայց դա արդեն իշխել չի, դա նշանակում է տիրապետել, դա տիրապետել, ճնշել, հաստատել դիկտատուրան։ Ընդ որում, այս իշխանությունը չի կարողանում հասկանալ պատասխանատվության բովանդակությունը։ Տեսեք, ինքն ասաց նրանց առաջին դեմքը, որ ես պատասխանատու եմ։ Եթե վարչապետն ասում է ես պատասխանատու եմ, դա նշանակում է, որ ստանձնում է քաղաքական պատասխանատվություն։ Քաղաքական պատասխանատվությունը նշանակում է հեռանալ քաղաքական պաշտոնից։ Այլ կերպ քաղաքական պատասխանատվության ստանձնել չի լինում։ Եթե նույնիսկ ինքը բոլոր նախարարներին հերացնի եւ փոխի իր ամբողջ աշխատակազմը նորացնի, ինքը հիմա գնում է այդ ճանապարհով, անգամ ամենամտերիմներին նա հանձնում է, տեղափոխում է, թարմացնում է կաբինետը։ Բոլոր այն նախարարները, ովքեր հերացան,
եւ առանց քաղաքական հայտարարություններ անելու նրանք մնում են այս վիճակի պատասխանատու, թող չկարծեն, որ հիմա ոչ միտեղ չեն երևում եւ պատասխանատվություն չեն կրում։ Եթե նաեւ նրանք ովքեր եկան, ապրեք եւ նրանք ովքեր եկան նույնպես պատասխանատու են, բայց նա ինչպես տեսնում եք անողոքաբար ինչպես փորձում է ժողովրդի հետ վարվել եւ ինչպես վարվեց Ղարաբաղի հետ ու մեր բանակի հետ նույն ձևով արվում է իր այսպես կոչված չակերտավոր ընկեր նախարարների հետ։ Նրանց բոլորին օգտագործեց եւ դուրս շպրտեց։ Նույնիսկ տղամարդկային արժանապատվություն նրանցից որևէ մեկը չունեցավ մի խոսք ասելու։ Չունեցավ։ Իշխանության ինտելեկտի հավաքական մարմնավորումը ինձ համար Լենա Նազարյանն է։ Նա անում է հայտարարություններ, որոնք պատկերացում են տալիս իշխանության որակի, մակարդակի և ինտելեկտի կամ միգուցե դրա բացակայության մասին։ Երկու հայտարարություն Լենա Նազարյանից։ Ես ինչու եմ սա առանձնահատուկ կարևորում, քանի որ ես ամբողջապես համաձայն եմ ձեր մտքերի հետ, բայց տեսեք, այս ֆոնին, այս հուսալեկվածության ֆոնին իշխանությունը ավելի է սաստկացնում իր վրայից պատասխանատվությունը գցելու ռետորիկան։ Օրինակ Պապկենթունյանը ասում է, այնպիսի տապալումներ չեն կարել, որ հեռանանք։ Մյուսները ասում են, Արփի Դավոյանը ասում է, կլինի անպատասխանատվություն հեռանալը, բայց գլուխգործոցը Լենա Նազարյանն է իհարկե։ Նա նախ երկու օր առաջ ասում էր, որ հավանաբար նախկինները մի բան գիտեին, որ մեզ ասում էին հողատու, գիտեք այդ հայտարարությունը, երեք էլ հանրային հեռուստաընկերության եթերում ասաց, իսկ ով է հողանձնել, այդ տարածքները պատերազմի արդյունքում կորսվել են։ Այսինքն մարդը չի կարդացել այդ 9 կետանոց փաստաթուղթը եւ տեղյակ չէ, որ մի քանի շրջան առանց մեկ փամփուշտի ենք մենք հանձնում։ Այս որակի իշխանությունը կարող է շարունակել պաշտոնաբարել։ Ինչ պետք է շարունակի, որովհետեւ ամենազարհուրելին, որ նա կարող էր անել, արդեն արել է։ Ուրեմն ամենակարևորը, չեն կանխել պատերազմը։ Որևէ պետություն, որը հայտնվում է այն էլ ժամանակակից պետություն, մենք 21-րդ դարում ենք, եթե հայտնվում է պետությունը պատերազմի վիճակում, դա նշանակում է կոլապս իշխանության, այլ բան չի նշանակում։ Ուրեմն իշխանությունը իր գործառույթները ձախողել է եւ կատվածահար է արել այն աստիճանի, որ հայտնվել է պատերազմում։ 21-րդ դարում պատերազմում հայտնված պետությունը, դա ուրեմն ձախողված պետություն է։ Ձախողված պետություն ենք մենք դարձել նրանց ջանքերով։ Այս հեղափոխական կանխարգելել այս անպայման հնարավոր էր եւ պարտավոր էին։ Դա նրանց ազգերի անարյուն հանձնումով դա էր գինելու։ Ես չգիտեմ, բայց որ պատերազմ չպետք էր թույլ տալ, եթե նրանք արյունով այդ տարածքները հանձնեցին, ինչու՞ ավելին։ Այո, ինչու՞ չէր կարելի այդ դեպքում քաղաքական բանավեճ սկսել հասարակության հետ։ Նա ասում էր, չէ, ես ձեզ հետ քննարկելու եմ։ Նրանց ստերը բերեցին, փաստորեն գիտեք ինչ արեցին իրենք, ստով եկան իշխանության, ստով պարուրեցին մարդկանց մտքերը, ստով ուրեմն պաշտպանեցին իրենց հասարակությունից, այսպես անջրպետ ստեղծեցին եւ սկսեցին գործել առհամարելով այն մարդկանց, ովքեր իրենց իշխանության էին բերել, առհամարելով այն մարդկանց, ովքեր իրենց հավատում էին։ Որն է գլխավոր սուտը։ Գլխավոր սուտը կապված էր հենց Ղարաբաղի հետ։ Ղարաբաղի նկատմամբ այս իշխանությունները առհասարակ, եթե ավելի խորանանք, որևէ պատկերացում չունենք։ Ես ձեզ հավաստիացնում եմ, այդ պատգամավորների հետ 88-ի կեսից ավելին Ղարաբաղի մասին որևէ բառ ասել է պատգամավոր դառնալուց հետո։ Ես չգիտեմ, թե նրանցից քանիսն է երբևէ եղել Ղարաբաղում։ Նրանց համար Ղարաբաղը օտար մի բան էր։ Ես հասկանում եմ, ես համոզված եմ, եւ իշխանությունը, եւ նրան պաշտպանողները, բոլորը երկուսը միասին, սրանք եկել էին Ղարաբաղը հանձնելու համար։ Մենք բոլորս համակարծիք ենք, պարոն Սահակյան, որ ցանկացած պատերազմ դիվանագիտության պարտություն է։ Ակնհայտ է, որ եթե դիվանագետները ձախողում են, սկսվում է պատերազմ։ Մեր նորանշանակ արտգործնախարարը անում է ճիշտ հակառակ պնդումը։ Նա ասում է, որ բանակը պարտվել է, բանակը ռազմաճակատում կրել է տապալում անհաջողություն, իսկ դիվանագիտությունը հաղթել է, այսինքն նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ըստ Արա Այվազյանի դիվանագիտական հաղթանակ է։ Դե ինչ կարող եմ ասել, ուրեմն մնում է, որ Վաղարշակ Հարությունյանն էլ հակառակն ասի, նա էլ իր գերատեսչությունը պաշտպանի, ասի, որ բանակը
ամբողջովին պատերազմը հաղթել է, պատերազմը պարտվել են դիվանագետները եւ կունենանք ցենց մի գեղեցիկ կոմպլեկտ պատասխանատվության շքահանդես։ Սա ցույց է տալիս, որ այս կառավարությունը արդեն որ ձևավորվել է կոլեկտիվ քաղաքական պատասխանատվություն չի կրում, այսինքն նրանք չունեն քաղաքական ուղեգից։ Ընդ որում, եկեք մի քիչ այնուամենայնիվ վերադառնանք 18 թիվը։ Երբ որ մենք նայում ենք 18 թվականի խորհրդարանական այդ ընտրությունները, որոնք խափեություններ ընտրության անվան տակ, այդ ժամանակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր ծրագրում գրել է, որ մեր նպատակը Ղարաբաղի եւ Հայաստանի անվտանգության մակարդակի շարունակական բարձրացումն է։ Խնդրեմ, տեսեք ուրեմն այս վիճակը։ Եթե պատերազմ սկսվի, մենք զենքը ձեռքներից գնալու ենք ռազմաճակատ եւ պաշտպանելու ենք, տեսակ ոչ ոք ռազմաճակատ չգնաց։ Ինչու՞ հերատոջոկատը։ Ահա։ Հերատոջոկատը չգնաց կանանցով։ Չգիտեմ, որ գեղեցկության սալոնում են նրանք նկարահանվել կամ որ պավիլիոնում, չեմ կարող ասել։ Գիտեք, ես երբեք չեմ ասել, բայց քանի որ դուք ասացիք, ես մի բան ասեմ։ Ես կարող եմ խոստովանել, որ այո, 18 թվականին քաղ պայմանագիր կուսակցությունը ձայներ է ստացել եւ ունի իր 88 տեղը պարլամենտում, բայց ես չգիտեմ Հայաստանում որևէ մեկին, որ ձայն է տվել վարչապետի կնոջը, եւ չեմ հասկանում, ու այդպես էլ կմնա սա մութ բոլորի համար, թե որ իրավունքով է նա խառնվում քաղաքականության մեջ, նա նրանց երեխաները, պատերազմի ժամանակ նաև ուրեմն մարտական գործողությունների կառավարմանը կամ կառավարմանը խանգարելուն։ Գիտեք ինչ, աշխարհում հայտնի է, որ պետության առաջին դեմքի կինը զբաղվում է մշակութային նախաձեռնություններով, հումանիտար նախաձեռնություններով, զբաղվում է անտուն երեխաներով, սոցիալական խնդիրներով, բայց այդ աստիճանի բոլորը գիտեն, որ պետության կառավարման ուղղակի մասնակից է նա, չունենալով դրա համար մանդատ։ Խոսեցինք վարչապետի տիկնոջից, ես պիտի հիշեցնեմ նաև գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանի բացահայտումները։ Մինչ այդ ես ամփոփեմ իր միտքը, որպեսի թյուր կարծիք չլինի, կին լինելու հանգամանքը դա թերություն չի։ Կանայք լրացնում են իրենց հատկապես քաղաքական գործիչ եւ առհասարակ հանրային գործիչ ամուսիններին լրացնում են, բոլոր մեծ նկարիչները իրենց հաջողություններին հասել են շնորհիվ իրենց կանանց, շատ քաղաքական գործիչներ, կինը շատ մեծ դեր ունի մեծածավալ գործունեության մեջ ներգրավված տղամարդու համար, այսինքն ես կնատյած չեմ։ Ես խոսում եմ այն մասին, որ Հայաստանում որոշումներ ընդունմանը մասնակցում է անձ, որը այդ մանդատը չունի, այսինքն սա հակաօրինական գործունեություն է։ Եթե դա ֆիքսում ենք, պարոն Սարգսյան, ապա դա ֆիքսեցինք, դա առնվազն Մովսես Հակոբյանի բացահայտումներից հետո ակնհայտ է։ Եթե նույնիսկ ելնենք այն կանխավարկածից, որ Աննա Հակոբյանը չի ազդել որոշումների կայացման վրա, ապա առնվազն այդտեղ լինելու իրավունք չի ունեցել, դա հաստատ։ Ինչպես որ ես չեմ ունեցել, դուք չեք։ Ինչպես ես, դուք, որևէ մեկս, ահա։ Հիմա այդ դեպքում ուրեմն խոսենք մեր գեներալի դետից։ Մենք ունենք փառահեղ զինվորականություն։ Առ այսօր շարունակում են ազգային հերոսի կոչումներ շնորվել, Արցախի հերոսի կոչումներ, դա էլ մի քիչ անհասկանալի է պարտված լինելու դեպքում, ինչու են այդ հերոսի կոչումները բաժան, բայց դա դեռ այլ հարց է։ Իսկ ուր է մեր գեներալի դետը։ Պաշտպանության բանակ ունի հրամանատար, ուներ եւ հիմա էլ ունի նոր հրամանատար, կա ռազմական վերնախավ։ Այդ մարտիկ ինչպես են հանդուրժել Աննա Հակոբյանի ներկայությունը բունկերում եւ կամ ինչու են առհասարակ թույլ տվել քաղաքական ղեկավարության, ազգային ժողովի, ասենք իմ քայլական падգամավորների ներկայությունը կամ առավելևս մասնակցությունը ռազմական գործողությունների։ Մասնակցությունը ռազմական գործողությունների պլանավորմանը, ավելի շուտ ես կասեի ոչ թե պլանավորմանը, այլ պլանավորված ռազմական գործողությունների մեջ ինչ որ ուղումներ, փոփոխություններ մտցնելու, որովհետև ես տեղյակ եմ մի քանի իրադարձությունների, հանցավոր միջամտությունների, եւ երբ որ ժամանակը գա, իմ հերթն էլ չի հասնի, մարդիկ կասեն, թե ինչպես են քաղաքական նպատակահարմարությունից ելնելով, ասենք, հանձնարարել, որ այս դիրքը պետք է գրավի եւ քանի 100 մենք զինվորը ուրեմն այդպես գնուխը դրել։ Ես նույնիսկ գիտեմ, թե որ դիրքի մասին է խոսքը, ապրիլյան պատերազմին հակընդդեմ պետք է լել, թե պետք է 60-ը վերցվի։ Այո,
կամ ասենք թե ինչպես են ասենք Մատաղիսի մոտ կամ Թալիշի մոտ ունեցած մեր սնարիատների հսկայական մի պաշար, որը կարող էր օրերով մեզ բավարարել, ինչպես են լծրել, թափել այնտեղ, պայթեցրել գոյություն չունեցող ինչ որ դիրքեր գրավելու համար, ցույց տա։ Տեսեք, նորից մենք պետք է վերադառնանք այս իշխանության էությանը։ Այս իշխանությունը ոչ թե ինչ որ գործեր է կատարում արդյունքների համար, այլ գործեր է կատարում, կամ գործողություններ է կատարում ցուցամոլության համար, ցույց տալու համար։ Լավ, իշխանությունը դեռ մի կողմ սպայակույտը, համաձայնեք, որ պետք է բավականաչափ համարձակություն ունենար։ Ես նույնիսկ երևի այդ բառը օգտագործեմ մեկուսացնելու այս դեպքում քաղաքական իշխանությանը եւ ամբողջությամբ ստանձնելու իրադարձությունների ղեկավարումը, ռազմական պլանավորումը։ Աննա Հակոբյանը պետք է ներկա լինի գեներալների հետ ռազմական գործողությունների պլանավորմանը։ Անթույլատրելի է, անթույլատրելի է, իսկ գեներալները ինչու չեն կարողացել միջամտել, ես կարծում եմ, որ դրա պատճառն այն է, որ Հայաստանում հաստատվել է մեկ մարդու և նրա խմբակի դիկտատուրա, և մարդիկ շատ լավ հասկանում են, որ այդ իշխանության հետ հակադրվելը նրանց անձնական և այլ կարգի, ուրեմն նրանց համար խնդիրներ կստեղծվեն։ Հայաստանում մենք ունենք, այսպես կոչված, սողացող դիկտատուրա, մեր երկրում դեմոկրատիային վաղուց հրաժեշտ ենք տվել։ Պատերազմն էլ այդ դագաղի վերջին մեխերը կպեց, որովհետև բացահայտ դիկտատորական Ադրբեջանը հաղթեց դեմոկրատական կոչվող Հայաստանին, եւ աշխարհը ոչ չասաց, աշխարհը չասաց, լավ, Ղարաբաղի խնդիր եւ այլն հասկացանք, բայց հայ ժողովուրդը դեմոկրատիա է զարգացնում, կղզյակ է, ժողովրդավարության բաստիոն է, ինչպես ասում է Կղզյակ է եւ այլն, չէ, ժողովրդավարության, ուրեմն բոլոր նրանք, ովքեր Հայաստանի այսպես կոչված պատկերավոր թևերի տակ փափուկ բարձր էին դնում, իրականում բոլորը նախապատրաստվում էին այս աղետին, բոլորը յուրաքանչյուրն իր տեղում, և բերված իշխանությունը, և այդ իշխանությունը բերողը, և այս իշխանությանը ուրեմն գովաբանողները, և մինչև այսօր նրանց պաշտպանողները, բոլորը ծրագրված, գիտակցված, մինչև վերջ հաշվարկված ունեցել են այդ խնդիրը, վերացնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը։ Հիմա այս փուլում ի՞նչ ներքաղաքական իրավիճակ ունենք։ Իշխանությունը ատամներով պահում է ռազմական դրությունը, հնարավորինս երկարաձգելով, թեև գլխավոր շտաբի ներկայացուցիչ գեներալը պնդում էր, որ իմաստ չունի արդեն պահել ռազմական դրությունը և այն փուլ առ փուլ կարելի է հանել։ Իշխանությունը հրաժարվում է դրանից։ Օրը մեջ կամ ամեն օր ձերբակալվում, կալանավորվում են ընդդիմության առաջնորդները, ձեզ էլ է մեղադրանք առաջադրված, նրանք առավոտից երեկո կանչվում են քնչական մարմիններ և իրենց բուն գործը թողած ստիպված են անընդհատ բացատրություններ տալ, անգամ գրառումների համար, նույնիսկ իրավապաշտպանների բերման են ենթարկում։ Ես ձեզ ասեմ, որ այդ քննիչների հետ մեր շփումները վերածվել են արդեն շատ դեպքերում որպես բացահայտ հետապնդումների։ Օրինակ իմ դեպքում ես ունեմ անձնական ինչ-որ խնդիրներ, որով պետք է զբաղվեմ, ես չունեմ հեռախոս, իմ հեռախոսը պահել են իրենց մոտ, իսկ ժամանակակից մարդը ով է հեռախոսի համար հիշում։ Այսինքն ես կտրվել եմ այն բնական միջավայրից, որը պահպանում է հեռախոսի միջոցով, ես չունեմ անձնագիր, փողոցում ինձ կարող են կանգնեցնել, և ես անհայտ մարդ եմ, իմ ոչ մի փաստաթուղթ չունեմ։ Ձեր անձը չի հաստատվի։ Այո, իմ անձը չի հաստատվի, և դա անում են հատուկ տառապանք պատճառելու համար մարդկանց, խոշտանգման ձև է։ Այդ առաջին հանրահավաքը, որի ժամանակ նրանք սկսեցին տասնյակ մարդկանց տանել, մեզ տարան ոստիկանական բաժանմունք և ասին գնացեք այնտեղ 3 ժամ նստեք, հետո ձեզ ազատ կարձակենք, ոչ մի հարցակնություն, ոչ մի փաստաթղթի ցանոթանալ, ոչ մի ուրեմն տեղի որևէ տեղեկանքի։ Այսինքն իմաստը ժամանակավորապես մեկուսացնելն է նրանց, ովքեր հարթակում են այդ բանը։ Ուրեմն հատուկ այդ օրը նպատակ էր դրված ակտիվ, այսինքն վերևի այսպես ասած սերուցքը մեկուսացնել, այսինքն բերման ենթարկելու անվանտակ մեզ մեկուսացրել են։ Եթե մեր իրավապահ համակարգը շարունակի այսպես աշխատել, ես դեռ հույս ունեմ, մենք դեռ հույս ունենք, որ նրանց մոտ պրոֆեսիոնալ խիղճ այնուամենայնիվ, պրոֆեսիոնալ պարտքի զգացումը կգերազանցի քաղաքական նպատակահարմարությունը, որ նրանց արժի։ Եթե ոչ իրավապահների դեպքում, դատարանների դեպքում դա երևում է ակնհայտ։ Հա, դատարանների դեպքում
որևէ մեղադրանք չի հաստատվում, ազատ են արձակվում այդ մարդիկ։ Այո, այս իշխանությունը չկարողացավ իր մուրազը կատարել, մուրազը փորը մնաց, նրանք ուզում էին, որ դատարաններն էլ վերացնեին, դարձնեին խամաճիկային եւ հերրախոսով զանգելու ասել, սրան սա։ Դե գիտեք, սահմանադրական դատարանի դեպքում դա հաջողվեց, պետք է ընդունել։ Տևական ջանքերից հետո տարի ու կես իրենց ջանքերից հետո հնարավոր ու անհնար բոլոր, բայց այնտեղ դիմադրության օջախ կա շատ կայուն եւ որոշ հանգամանքներ ու ցավոք վեցամասնություն չէ այդ օջախ։ Եվ որ Երևանի պետական համալսարանի իմ սիրելի, իմ մայր բուհի գիտխորհուրդը կարող է այդպիսի որոշում ընդունել։ Կամ գիտությունների ակադեմիան։ Նա նախագահությունը իհարկե հենց հիմա մենք խոսում ենք, ես վստահ եմ, որ ում մտքով կանցներ, ես այսօր ամբողջ օրը դիտում եմ ազգային ժողովի նիստը, ինչ գեղեցիկ ելույթներ, ընդդիմությունը, քեֆս գալիս է, նորմալ մարդիկ, որոնք կարող են երկրի կառավարման պատասխանատվություն ստանձնել, մտածող, կշռադատող, տրամաբանող, բարոյական դիրքերից, քաղաքականությունը նրանց համար բարոյական գործունեություն է, այսինքն բարոյական է իր ամբողջ բովանդակությամբ, իր էությամբ, ոչ թե սրանց նման որպես պաշտոնամոր։ Ես մենք ունենք լավ ազգային ժողով ունենք լավ, մենք ունենք լավ դատարաններ, մենք ունենք լավ հասարակություն, մենք ունենք ակադեմիական շրջանակներ, բոլորը ոտքի են կանգնելու, անհնար է այսպիսի կառավարողների, նրանք չեն ենթարկել ոչ մտավորականության ձայնը, ինչ որ լսելի չէ, մի քանի անհատ մտավորական է խոսել, բայց մեծամասնությունը ձայն չի հանել, մտավորականություն չկա իրենց համար, ինչպես մշտապես եղել է հիմա։ Մտավորականություն չկա, կան մտավորականներ, կան այդպիսի, կան փարքաստու մի քանի տասնյակի անուն կարելի է տալ։ Շարունակենք ներքաղաքական դաշտի շուրջ քննարկում։ Տեսեք, կա 16 կուսակցությունների ձևաչափը։ Ոմանք կամ որոշ ուժեր ունեն վերապահումներ կապված այդ հարթակի հետ եւ չեն գալիս հարթակ։ Բայց իրենք եւս պահանջում են Նիկոլ Փաշինյանի հեռացումը։ Լուսավոր Հայաստան, Հայազգային կոնգրես եւ այլ։ Բացի, ես թե ամեն օր եմ ասում, նորից այսօր էլ կասեմ, բացի Սպարապետի եղբոր ղեկավարած հանրապետություն կուսակցությունից, բոլորը պահանջում են, բոլոր խոշոր քաղաքական ուժերը պահանջում են այս իշխանության հեռացումը։ Բայց այդ կոնսոլիդացիան, պարոն Սահակյան, չի ձևավորվում, արդեն քանի օր է չկա որևէ հանրահավաք, չկան քաղաքական խորհրդակցություններ հանրապետության նախագահի առաջարկած քաղաքական ուժերի միջև, վարչապետը չի արտաբերել արտահերտ ընտրություններ բառը, հրաժարական բառը չի արտաբերել, մարդը կառավարության նիստ է այսօր գումարել, եւ տպավորությունն է, որ այս ամենը արդեն մնաց շուտ այլընտրանքային իրականության մեջ։ Տեսեք, դուք խոսում եք կուսակցությունների մասին, կուսակցությունները իրենց ամենա լայն ընդգրկմամբ անգամ հասարակության 10%-ը չեն կազմում։ Դուք խոսում եք 10%-ի մասին, գուցե ակտիվ, գուցե ավելի նպատակադրված, այսինքն մարդիկ, որոնք իրենց նվիրել են այդ գործին, իսկ իրականում այսպիսի վիճակը, սա համազգային ճգնաժամ է, սա քաղաքական ճգնաժամ չի, սա համազգային ճգնաժամ է։ Հետևաբար այդ համազգային ճգնաժամը պետք է հաղթահարել ամբողջ ազգի ուժերով։ Կուսակցությունները պետք է կառավարեն, առաջատարներ պիտի լինեն, մարդիկ, որոնք կստանձնեն այդ միջնորդությունը։ Խնդրեմ, հեռուստաեթերը, հենց Armnews-ը, օրինակ եկեղեցին կարող է լինել այդպիսի ինստիտուտ։ Կարող է։ Մենք դեռևս չենք տեսել։ Լատինական Ամերիկայում եկեղեցին կանգնած է հատկապես սոցիալական շարժումների արչև, նրանց գլխավորում է, եւ երբ որ իշխանությունները սկսում են քաղաքական գործիչներին հալածել, սպանել, նաեւ շատ եպիսկոպոսներ են սպանվել, շատ քահանաներ են սպանվել, եկեղեցին կարող է լինել, հայոց եկեղեցին կարող է լինել, բայց չէ։ Այսօր չկա եկեղեցու այդ վերաբերմունքը, Գերագույն հոգևոր խորհրդի տարածած հաղորդագրությունը բավական ամորֆ հայտարարություն է, չկար մի արժեք ընկալում։ Հանրապետության նախագահը կարող է լինել այդ միջնորդը։ Նա առաջարկել է գործողությունների ծրագիր, բայց չկա որևէ քայլ այդ գործողությունների ծրագրի ուղղությամբ։ Նախագահի դեպքում ես խիստ թերահավատամ, խիստ։ Որևէ նախադրյալ չկա ձեր հարցին դրական պատասխանելու համար։ Փողոցը, քանի որ մամուլից է տեղեկացել այս պայմանագրի մասին։ Փողոցը, տներից մարդիկ դուրս են գալու փողոցներ, հորդելու են փողոցներ, հավաքվելու են, տուն չեն գնալու 1 օր, 2 օր, 3 օր եւ ցախավելով քշելու են այս աղետաբեր իշխանությունը։ Ուրեմն դա ինչու չենք տեսնում, պարոն Սահակյան, եթե այս թեժ փուլում
Ես տեսնում եմ շատ փոքր է դա, քրիտիկական զանգված չէ մի քանի հազար մարդ ու ներկայացնում։ Ես տեսնում եմ հասկանալի է, որ շատերը վշտի մեջ են եւ շատ ցավալի է։ Դա էլ կա, դա էլ կա։ Այս փուլը կանցնի դրանից հետո արթնացման էսպիսի մի ալիք կլինի։ Անպայման լինելու է, անպայման լինելու է։ Հասարակական process-ները, գիտեք, հեշտ չի կանխատեսելը, դրանք ֆիզիկական բնական process-ներ չեն, դրանք շատ յուրահատուկ են։ Եթե հասարակական երևույթները հատկություն ունեն ամբարվելու, սեղմվելու եւ պայթելու։ Այսինքն դուք կարող եք առավոտյան տեսնել այն, որի մասին անգամ գլխի չեիք ընկնի երեկոյան ձեր։ Իդեպ ինչպես 18 թվականի ապրիլին իրենցից շատերը չէին հավատում, որ այդ շարժը կարող է նման թափավակ։ Հենց այդպես է լինելու է, որովհետեւ հասարակությունը զարգանում է այդպես, նա զարգանում է ուժ հավաքելով եւ պորտկումներով, այդպես է լինում։ Այո։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ ձեր բարձրաբանությունների համար։ Շնորհակալություն։ Համբերություն բոլորին։ Համբերություն բոլորիս այս ցանր օրերին։ Զրուցում եի հայրենիք կուսակցության խորհրդի անդամ, Գերագույն խորհրդի եւ ազգային ժողովի նախկին փոխնախագահ Արա Սահակյանի հետ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ընդամենը 4 օրից մենք առանց մեկ կրակոցի հանձնելու ենք Քաշաթաղի շրջանը եւ առ այս պահը մեր իշխանությունները չեն հստակեցրել Բերձոր Լաչին քաղաքը մեր վերահսկողության ներքո է մնալու, թե թշնամու։ Հաջողություն։